Բարի օր, Հանրային ռադիոյի եթերում առանց թողարկի հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ես Լևոն Սարդարանն եմ, խոսել ենք խնդիրների մասին, որոնք ուզում են կամ պետք է ուզեն։ Հասարակությանն այսօր իմ զրուցակիցն է Հանրահավասար իրավունքների կրթական կենտրոնի ղեկավար Գանե Աբրահամյանը, բարի ձեզ Տիկին Աբրահամյան։ Տիկին Աբրահամյան, վերջին օրերին, այսպես ասեմ, հիբրիդային պատերազմը, որի մասին դուք մտահոգություն հայտնել եք 2-3 օր առաջ ձեր սոցիալական էջերից մեկում, այսպես աստիճանաբար վերածվեց հացահատիկային պատերազմի։ Նախ հայաստանյան քաղաքական դաշտի որոշ այսպես ներկայացուցիչներ սկսեցին բղավել այն մասին, որ բեռը, որ եկել է Ադրբեջանով, խոսքը հացահատիկի մասին է, Ադրբեջանից, Ղազախստանից եկած, իրականում դա 4-րդ կարգի հացահատիկ էր, անասնակեր էր, հեսերեն էր, եւ այլն, դրան զուգահեռ արդեն այսօր Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայությունը տարածեց հաղորդագրություն, ըստ որի իրենց ունեցած տեղեկություններով Հայաստանը պատրաստվում է ցորեն գնել Ուկրաինայից, ընդ որում դա անել Ռուսաստանի փոխարեն, այսինքն մենք Ռուսաստանից չենք գնում, մենք գնում ենք Ուկրաինայից, բայց հաշվի առնելով, որ ուկրաինական ցորենը ավելի թանկ է, Եվրամիությունը պիտի ժողովրդական լեզվով ասած փակվի այն տարբերությունը, որ Հայաստանը վճարելու է ցորենի դիմաց։ Ինչու է այդպես տեղի ունենում, ասես։ Նախ հիբրիդային պատերազմի եւ դրա շրջանակներում նաեւ ցորենային պատերազմի մասին իրականում այս ցորենի պատմությունը, դրա սորտը քննարկելը, որակը եւ այլն ինձ համար շատ անկեղծ եմ ասում, շատ անհեթեթ է, որ նախ ես ցորենի մասնագետ չեմ եւ չեմ էլ ուզում որևէ կերպ ես ասում քննարկողներից որևէ մեկը ցորենի մասնագետ չի։ Դրա որակի եւ այլնի մեջ, բայց իրականում այստեղ փաստը նախ պիտի ընդհանրապես այս ամբողջ քննարկումը ճանապարհների բացման եւ տրանզիտային հնարավորության մասին էր եւ այս դեպքում կախվածությունը մեկ ճանապարհից, հատկապես Լարսից, կախվածությունը նվազեցնելու մասին էր, թե ինչ կներկրվեր այդ ընթացքում, կարծում եմ ընդհանրապես քննարկման առարկա չպետք է լիներ։ Եվ երկրորդը մասնավորն է ներկրել, մասնավորը ինչ ուզի կներկրի, վերջո ինչ որակի կարող է իսկապես իրեն հարկավոր էր 4-րդ կարգի, ասենք, չգիտեմ, ցորեն։ Եվ երրորդը շատ ավելի թերևս կարևոր, ի վերջո իսկով ասած, որ սա այդպես հումանիտար աջակցություն էր, որը պետք է, ընդ որում սա այդ հիբրիդային նաև քննարկումներ պատերազմի, չասեմ այս դեպքում սա դրա մասեր բաղկացուցիչ էր, բայց 2 օր առաջ կամ 1 օր առաջ Զախարովան հայտարարություն տարածեց հիբրիդային հարձակման 3, այո, Հայաստանի դեմ հիբրիդային հարձակում չկա եւ այլ, եւ շատ հետաքրքիր է, որ հենց այդտեղ է, որ ինքը խոսում է, որ Ռուսաստանը Հայաստանի հուսալի դաշնակիցն է եւ օրինակ է բերում այդ հուսալի դաշնակցության, չգիտես ինչու պատերազմի իրավիճակում օրինակ չի բերում այն իրավիճակներում, երբ իսկապես այդ դաշնակցությունը երբ ինքը խոսեց հուսալի դաշնակցության մասին, ես հույս ունեի, որ կանդրադառնա 22 թվականին, 23 թվականին։ Չէ, ինքը հենց այդ հուսալի դաշնակցային հարաբերությունների համատեքստում խոսում է այն մասին, որ երբ օրինակ ջրհեղեղ եղավ, մենք միանգամից օրերի ընթացքում, շաբաթների ընթացքում երկաթուղին վերականգնեցինք։ Կներեք, իսկ դա ձեր պարտավորությունն էր ի վերջո, որտեվ դա կոնսենսիոն կառավարման է հանձնված, 100,000-ների ներդրում պիտի արվեր, որը չի արվել եւ այդ աչքներս են մցնում մեծ հաշվով այդ որոշակի պարտավորությունը, որը 100,000-ավոր միլիոնների, իրականում։ Եվ այդ համատեքստում աջակցության տեսանկյունից խոսում է ցորեն, տեսեք, մենք նաև ցորեն ենք ուղարկում։ Կարելի է կարծել Հայաստանը հիմա սովի է մատնված, 92 թիվն է Աստված ոչ արածցե,
եւ այ Ռուսաստանից տենց հրատապ կարգող ծորեն են ուղարկում։ Սա է թերևս նաեւ այն ընկալումը, որովհետեւ այդտեղից այս շահարկումը եղավ, որ այդ ծորենը որ գալիս է, հաց չի լինելու եւ այլը, չի դրանից հաց չի թխվելու, այս անհետ քննարկումները։ Իդեպ ներողություն, քանի որ Ռուսաստանի արձագանքի մասին խոսք գնաց, այսպեսի մի հետաքրքիր թեմա էլ կա վերջին շրջանում։ Ռուսաստանը ասում է, գիտեք, ինչ կա, հա մենք էլ ենք որոշել կամ մեր գործընկեր Ադրբեջանի հետ որոշել ենք, որ կարելի է Հայաստան ծորեն մատակարարել նաև ցամաքային ճանապարհով Ադրբեջանի տարածքով երկաթգծային ուղու մասին, բայց դա օգոստոսի հետ ոչ մի կապ չունի։ Այո, դա նաև այստեղ ընդդիմադիրներն էին տարածում, որ դա Պուտին-Ալիև քննարկման եւ պայմանավորվածության արդյունք է, դա որևէ առնչություն չունի օգոստոսի 8-ի հետ, չգիտես ինչու վերջին 30 տարիներին այդ պայմանավորվածությունը չէր ստացվում, հենց հիմա դա հանկարծ ստացվեց։ Եվ այլն, դե օգոստոսի 8-ի համատեքստում է ի վերջո, հա, եթե մենք խոսում ենք գոնե ինչ որ չափով հարաբերությունների, ինչ որ կարգավորման մասին, ընդ որում հեղեղուկ, ընդ որում ոչ հաստատում դեռևս, բայց գոնե ինչ որ հարաբերությունների կարգավորման եւ խաղաղության համատեքստում է ամեն ինչը ստացվել։ Եվ եթե անգամ դա տեղի ունեցել երկու հոգու, հա, երկու երկրների Պուտին-Ալիև պայմանավորվածությամբ, միևնույն է դա տեղի ունեցել ամբողջությամբ օգոստոսի 8-ի պայմանավորվածության համատեքստում։ Բայց սա էլ թերևս էլի մեծ հաշվով քննարկման թեմա չի, որովհետև հենց դա են նաև ասում, այ տեսեք, սա ոչ մի առնչություն չունի Փաշինյանի գործողության հետ, սա Պուտին-Ալիև հարաբերությունների կարգավորման եւ պայմանավորվածության արդյունք է։ Հիմա արդեն որ պարզվեց սորտը ծորենի, որ ընդհանրապես անկեղծ եմ ասում, ընդհանրապես պիտի քննարկման առարկա չլինի, որովհետեւ սա իրականում ընդհանրապես ճանապարհների բացման եւ տրամաբանությունը հասկանալի է, եթե առաջին կարգի ծորեն լիներ դա Պուտին-Ալիև համաձայնությունների արդյունքն է։ Հետևանքն է, քանի որ 4-րդ կարգի է, դա նենք ամերիկացիների նենք խաղ։ Դե հիմա դա էլ չեն ասում։ Հիմա հələ որ չգիտես ինչու մոռացան, որ դա Պուտինի նվերն էր, չգիտեմ ինչու նաև Զախարովան դա ներկայացնում էր որպես ինչ որ հումանիտար աջակցություն, որտեվ իրականում հենց հայտարարության մեջ ինքը հենց այդ կոնտեքստում է ասում է մենք դա հուսալի դաշնակից ենք Հայաստանի համար միշտ եղել, տեսեք, երբ եղավ տեղի ունեցավ այդ ջրհեղեղը մենք միանգամից այդ գործողությունը արեցինք, հիմա էլ մենք ցորեն ենք ուղարկում ուղակի այլ որևէ համատեքստ չիմացող այլ երկրի ներկայացուցիչ եթե այդ հայտարարությունը կարդար, կմտածեր Հայաստանը իսկապես սովալուկ վիճակում է եւ այդ ծորենը գալիս է մեզ ծնելու։ Տրամաբանությունը կլիներ, եթե օրինակ Աստված հեռու պահի ամբարտակներից մեկը, ասենք Հրազդան հեկի կասկադի եթե ամբարտակներից մեկը քանդվեր, ռուսական կողմը հայտարարի այդ տեսեք, մենք այնքան լավն ենք, որ մենք կարողացանք այդ ամեն ինչը շատ արագ վերացնել, որպես այդպեսին այն դեպքում երբ Հրազդան հեկը ապերված է իրանց։ Այո, վաղուց պիտի վերականգնած լինեին, ընդհանրապես պիտի լյովին նորոգված լիներ մի քանի միլիոն ներդրում անելով։ Հիմա տեսեք, այս ամեն ինչին զուգահեռ տեղի ունեն իրադարձություններ, որոնց տրամաբանությունը փոքր-ինչ բարդ է հասկանալ։ Հիմա տեսեք, Միացյալ Նահանգներից գալիս է ազդակ, այստեղից այնտեղ գնում է հարցազրույց։ Հարցազրույցի ժամանակ հիմնական նարատիվներից մեկը, խոսքը Քրիս Թաքերին տված հարցազրույցի մասին է, հիմնական ազդակներից մեկը, ընդ որում երկու կողմն էլ պնդում են համարյա ըստեյության, որ գիտեք ինչ կա, Թրամփի ուղի կոչված բլեֆ է, որ իրականում կներեք ոչ այնքան գրական բառի համար քցելու են բոլորին, թե Հարավային Կովկասում, թե Կենտրոնական Ասիայում իրականում այդ ամեն ինչ չի աշխատելու։ Միացյալ Նահանգները ոչ մի ջանք չի գործադրելու, ոչ մի լումա կամ սենտ այնտեղ ներդրում չի արվելու, մի խոսքով այդ ամեն ինչը ընդամենը Թրամփի PR-ի համար արված ինչ-որ գործողություններ, Նոբելին չհասավ, հա, Նոբելյան մրցանակի չհասավ, այդ ինչի մասին է։ Սա իրականում շատ լավ մտածված եւ շատ այդպես շատ ավելի գործուն մեխանիզմ էր հիբրիդային պատերազմի
գործիքներից եւ զենքերից բավական այդպես թանկ եւ շատ լավ մտածված եւ ակնհայտորեն սրա պատվիրատուն ռուսական կողմն է։ Ընդ որում սա այնքան էլ Սամվել Կարապետյանի մասին չէր, այնքան էլ Նարեկ Կարապետյանի մասին չէր, սա ակնհայտորեն Ռուսաստանի պատվերն էր, կլիներ ուղիղ, կլինի, չգիտեմ, ինչ մեխանիզմով, ամեն դեպքում սրա հիմնական շահառուն Պուտինն է եւ ռուսական կողմն է։ Ինչու եմ սա պնդում։ Որովհետև այն հիմնական հարցազրույցի հիմնական նարատիվները, տեսեք, մոտավորապես 1 ժամանոց հարցազրույց է, շատ հայտնի ոդքասթեր, որը իրականում ամերիկյան հատկապես կոնսերվատիվ հատվածի համար բավական այդպես լսելի լրագրող չասեմ, որտեվ եկեք ավելի բաց խոսենք, հա, ծայրահեղ աճ, ընդհանուր ֆաշիզմի հասնող։ Որոշ դեպքերում այո, հարցազրույցներ կան, որոնք կամ պնդումներ կան, որոշ հասնում է նաև դրան, բայց քանի որ հատկապես Թրամփի մագայի այդ հիմնական շրջանակը նաև սպառում է տվյալ դեպքում Թաքերի հիմնական այդպես նարատիվները, այս առումով բավական նաև վտանգավոր, որովհետև նախ մի քանի խնդիր կար այստեղ այս հարցազրույցում, Կարապետյանը շեշտում է մի քանի շեշտադրումներ է անում նախ ցեղասպանության եւ արցախյան հակամարտության դնելով դա կրոնական այդպես հակամարտության տիրույթում, որը խիստ վտանգավոր է, որը երբեք չի եղել նախ, եւ երկրորդը եւ հիմնական նպատակն էր, որ դե քրիստոնյաներին ջնջել են եւ այլ, ինչը օրինակ քրիստոնեական ժառանգության տեսանկյունից, հատկապես մշակութային ժառանգության տեսանկյունից շատ հասկանալի է, բայց նույն այդ հարցազրույցի ժամանակ, որին վստահաբար շատ լավ պատրաստվել էին, չէ՞, մեկ բառ, մեկ անգամ գոնե եզրույթ չօգտագործվեց բռնի տեղահանված ամեն անգամ ասվում էր հայերը գնացին Հայաստան, այս եզրույթը կիրառում է Ադրբեջանը, անընդհատ։ Չեմ ընդհատում զուտ լրացնելու տրամաբանությամբ։ Հարցազրույցի հրապարակման նախորդին խոսքս վերաբերում, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 9-ին Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարությամբ հանդես եկավ կապված նոյեմբերի 9-ի հայտարարության երրակողմ հայտարարության 5-րդ տարեդարձի իրենց բանով իմ համար տարելիցի հետ եւ այնտեղ մի բավական հետաքրքիր այդ իմաստով խոսույթ կար, որ ռուս խաղաղապահները ապահովեցին հայերի անվտանգ ելքը դեպի Հայաստան։ Այո, նույն խոսույթն է։ Այսինքն մեկ բառ, սա իրականում շատ լավ հնարավորություն էր այս լսարանից խոսելու գերիների մասին, եթե այդքան այդպես իսկապես հայրենասիրական մղումներ կային եւ բռնի տեղահանման փաստի մասին, էթնիկ զտման մասին, որևէ անգամ այս եզրույթները չի կիրառվում։ Հայերը դուրս եկան, գնացին Հայաստան։ Սա ադրբեջանական թեզ է եւ նարատիվ է, խոսույթ է, որ Հայաստանը ամեն ինչ արեց, որ Արցախից, Լեռնային Ղարաբաղից դուրս գա ողջ բնակչությունը։ Սա իրենց հիմնական խոսույթն է, ընդ որում ես սրա մասին նաև ասել եմ, որ ամիսներ առաջ ԵԱՀԿ-ում էին սա պնդում, որ դե Հայաստանը ուներ դեմոգրաֆիկ խնդիրներ, դրա համար ամեն ինչ արեց, որ այնտեղ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը չինտեգրվի Ադրբեջանին։ Սա ուղիղ եմ մեջբերում իրենց դեսպանի ԵԱՀԿ-ում իրենց դեսպանի խոսքերը։ Երկրորդ պրոբլեմատիկը նախ երկրորդ հարցը, որ ընդհանրապես գերիների մասին խոսք անգամ չեղավ։ Եվ երրորդ արդեն երբ խոսքը ներքաղաքական խնդիրներից էր, իհարկե այնտեղ եկեղեցու վրա հարձակում եւ այլը, բայց սա շատ կարճ հատված էր։ Դրան հաջորդեց արդեն Ռոբերտ Ամստերդամի հարցազրույցը, որը 30 րոպե է տևել եւ ընդամենը 3 կամ 4 րոպեն է, որ խոսում է իր պաշտպանյալ Սամվել Կարապետյանից։ Մնացած ամբողջը Զելենսկու մասին է, Ուկրաինայի մասին է, որ հանցագործ պետություն է իր խոսքերով, Զելենսկին հանցագործ է, դիկտատոր է եւ այլն։ Այնտեղ մի հատված կա աֆրիկյան մի քանի պետություններում քրիստոնեանների դեմ հանցագործությունների մասին եւ էլի բացարձակ Հայաստանի հետ առնչություն չունեցող խնդիրներից, որ
ներքաղաքական իրենց ներքին սպառում ուներ։ Հիմնականում ներողություն նաև եվրոպական արժեքների անկման մասին էր, կրկին էլի ռուսական խոսույթով, որ այնտեղ ընտանեկան արժեքները, քրիստոնեական արժեքները բացարձակ այլևս գոյություն չունեն։ Ֆրանսիայի դեմ էր բավական շատ մի հատված, այսինքն տեսնում ենք ուղիղ, որ ռուսական բոլոր խոսույթները Ֆրանսիայի դեմ, Եվրամիության դեմ, Ուկրաինայի դեմ եւ այլ ուղղակի բերել էին այդտեղ այս հնարավորությունը օգտագործվեց Բոբ Ամստերդամը այդ ամենը ներկայացրեց այդ լեսարանի համար։ Այսինքն սա ամբողջ սրա նպատակը այն էր, որ նույն այդ կոնսերվատիվ հատվածը, որը հանրապետականի բավական ծանրակշիռ եւ բավական ազդեցիկ հատվածն է հիմա, ուղղակի հարց բարձրացնի հենց իր ներսում, իսկ արդյոք այս թրիփը ընդհանրապես մեզ հարկավոր է, եթե այնտեղ քրիստոնյաներին ճնշում են, եթե եկեղեցուն են ճնշում եւ այլը, որտեղ նաև այդ թրիփը իրենց համար տնտեսական առումով առանձնապես դեռևս հասկանալի չի, դեռևս պարզ չի, իրենց շահը այդտեղ դեռևս չեն հասկանում, սա ուղղակի ռուսական հիբրիդային հարցակումներ կամ կոգնիտիվ նաև հարցակումներ ընդհանրապես թրիփի եւ օգոստոսի 8-ի պայմանավորվածությունների վրա։ Սա շատ լավ մտածված ծրագիր էր եւ ես կարծում եմ ուղղակի ակամա թե ակամա երկու կամ այս դեպքում քաղաքական գործիչ կամ չգիտեմ իրենք հռչակում են ապաքաղաքական, բայց քաղաքական process-ների մեջ են դարձան դրա գործիքը ցավալիորեն։ Այսինքն ձեզ Ամստերդամը աստիճանաբար վերածվեց Սիկտիվկարի։ Վաղուց է իրականում ցավոք վերածված, չնայած բավական հայտնի գործիչ էր ժամանակին իրավապաշտպան եւ այլն, բայց ժամանակին օրինակ Էրդողանի դեմ էր պայքարում, բայց հիմա օրինակ իր կազմակերպությունը ներգրաված է եւ վճարվում է Թուրքիայի կողմից լոբիստական տարբեր ծառայություններ մատուցելու համար ԱՄՆ-ում։ Այնպես որ սկզբունքային մարդկանց։ Հիմա տեսեք, քանի որ հիբրիդային պատերազմից ենք խոսում, տեսեք դուք էլի հղում անելու ձեր գրառմանը, որը բավական ծավալուն էր, Բայրամովի խոսույթի հետ կապված որոշակի նկատառումներ ունեիք, մեղմ եմ ասում նկատառումներ, բայց ավելի շատ ձեր վրթովմունքը կապված էր ոչ թե նրա հետ ինչ է ասում Բայրամովը, հասկանալի է, հա, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը բնականաբար պիտի ասեն ինչ-որ կա ասում։ Ձեր հիմնական վրթովմունքը կապված էր նրա հետ, որ մենք հիբրիդային պատերազմի պայմաններում, իսկ մենք շարունակում ենք ապրել հիբրիդային պատերազմի պայմաններում, նախ չենք ցանկանում հասարակության մի մասը քաղաքական ուժերի մի մասը էլի չենք ցանկանում ընկալել, որ այդտեղ շատ վտանգավոր նարատիվներ կան, բայց դրա հետ մեկտեղ նաև ուրիշ մի հետաքրքիր իրողություն կա, Իլհամ Ալիևը բավական ծավալուն ելույթ ունեցավ այնտեղ հարցազրույցների տեսքով նաև, որտեղ ըստ էության հերքեց այն բոլոր նարատիվները, որը կար արտաքին գործերի նախարարի խոսքում։ Այսինքն, երբ արտաքին գործերի նախարարը ասում էր, որ Հայաստանը այս արեց, Հայաստանը ինչ արեց, այն մեկը չարեց, այս մեկը չարեց, Ալիևը այսպես մի հարվածով ասեց, չէ, այդպես չի եղել, ես 20 տարի պատրաստվել եմ պատերազմի, ես եմ մերժել բոլոր տեսակի առաջարկները, եւ այդ դեպքում բավական անհասկանալի է, թե ասենք ինչ էին խոսում Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը իրենց վերջին հարցազրույցների ընթացքում։ Եվ ոչ միայն, որտեղ Ռոբերտ Քոչարյանը վերջին 2-3 տարբեր ասուլիսների ժամանակ հարցազրույցների ժամանակ անընդհատ շեշտել են, որ մենք ենք սադրել, որ մենք ենք սադրել, որը շատ լուրջ եւ շատ վտանգավոր պետության դեմ ըստ էության ցուցմունք է։ Բայց վերադառնալով սկզբին, հա, Բայրամովի հայտարարությունը, արցազրույցը, որում շատ բնական է յուրաքանչյուր երկրի արտաքին գործերի նախարար պաշտպանելու է բնականաբար իրենց դիրքերը, տվյալ դեպքում իրենց հիմնական խնդիրն է իրենց վրայից, Ադրբեջանի եւ Ալիևի վրայից պատերազմ սանձազերծելու եւ չսադրված պատերազմ սանձազերծելու մեղքը մաքրելը, ինչը անում էր։ Հիմա ցավոք այդ նույն մեղքը մաքրելու եւ Ալիևին մաքրագործելու
ահռելի այդպես մեծ գործ են վերցրել իրենց վրա, իրենց մեծ բեռ են վերցրել իրենց վրա նախկին երկու նախագահները, որը անհասկանալի է, բայց որը որպեսի ավելի պարզ դառնա մեր լսողների համար, ինչ է ընդհանրապես կոգնիտիվ պատերազմը եւ հիբրիդային պատերազմը, հիբրիդային այսինքն տեղեկատվական, նաեւ տարբեր ձևերով, ոչ զենքով, հա, ոչ կոնվենցիոնալ տարբերակներով պատերազմն է։ Կոգնիտիվը դա հենց մեր հանրության գիտակցության մեջ տարբեր քննարկումներ, տարբեր դիսկուրսներ ծավալելով անընդհատ հենց խնդիրը մեր մեջ եւ մենք այսինքն այդ կոգնիտիվ պատերազմի զենքը մեր հանրությունը հենց ինքն է դառնում եւ կոգնիտիվ պատերազմի վտանգավորությունը հենց դրանում է, որ մեր գիտակցության վրա այնպես են ազդում, որ մենք սկսում ենք այդ նույն բանը ինքներս քննարկել, ծավալել եւ այլ եւ այլը։ Հիմա երբ մենք քննարկում ենք մեր ներսում, ընդ որում քննարկում ենք դա երկու նախկին ինձ համար չընտրված եւ ոչ միայն ինձ համար, այլ ընդհանրապես չընտրված ոչ լեգիտիմ, բայց նախագաների կողմից քննարկում են նախաձեռնում, որ որ մենք ստորագրեինք այս փաստաթուղթը կամ ընդունեինք կամ բանակցեինք կամ չգիտեմ, այսինչ արտահայտությունը չանեինք, այնինչ արտահայտությունը չանեինք, չէինք սադրի եւ այն խեղճ Ալիևը չէր սկսի պատերազմը։ Այսինքն, այո, ոնց որ ստացվում է, որ մենք ներսում, մենք ինքներս մեր ձեռքով Ալիևին դարձնում ենք այսպես տենց ստիպված պատերազմ սանձազերծեց։ Պատերազմ սանձազերծելը հնարավոր բոլոր միջազգային իրավակարգերով հանցագործություն է մարդկության դեմ։ Հիմա այդ հանցագործության բեռը մենք ինչի ենք մեր վրա վերցնում, այն էլ մեր ձեռքով եւ մեր երկու երկրի ղեկավարների նախաձեռնությամբ։ Հիմա Ալիևը օրինակ կներեք, էլի լավություն արեց, ասես չէ, գիտեք ինչ կա։ Բայց այդ Ալիևի լավությունը ոչ այս մեկը, Ալիևը նոր չի արել։ Ես եմ արել։ Հիմա ինչ ենք անում։ 10 տարին անընդհատ է դրա մասին խոսում, բայց պատերազմից հետո 2021 թվականի իր ամենածավալուն բաներից ելույթներից մեկի ժամանակ ինքը ոչ միայն դա ասեց։ Ինքը ոչ միայն ասեց, որ իմ առաջին օրվանից նախագահ դառնալու իմ նպատակն է եղել սա եւ այս նպատակը ես դրել էի, սա իմ պատվի հարցներ եւ այլը, բայց նաեւ ասեց, որ սա հնարավոր դարձավ, որովհետեւ մենք 30 տարի մեծացրել ենք սերունդ ատելությամբ, որը հային ատում է եւ այլն, այսինքն ակնհայտ նաեւ էթնիկ խտրականության եւ ատելության, հայատյացության ուղղակի հստակ ինքը իր հանցանքների դեմ ինքնախոստովանական ցուցմունք էր տալիս։ Փորձեմ լրացնել ուղղակի ձեր ասածը կներեք։ 2001 թվականին, երբ Key West-ում փաստաթղթի ստորագրումը տապալվեց, Հեյդար Ալիևը Ադրբեջանում արդեն երբ հարցեցին ինչու տապալվեց, ասեց, գիտեք ինչ կա, որովհետև իմ որդին եւ հարսը այդ համաձայնագրի հետ խնդիրներ ունեին եւ ես այլևս իրենց եմ վստահում այդ խնդրի կարգավորումն ու լուծումը։ Ես այլևս ինքս ոչինչ չեմ անել։ Եվ որին հաջորդած բոլոր փաստաթղթերը, բոլոր բանակցային process-ներում մերժողը եղել է Ալիևը։ Այդ դեպքում մենք ինչի ենք մտնում։ Այսինքն, երբ մենք ասում ենք, եթե այս փաստաթուղթը 2019-ին, որը լավներ, վատներ, ընդ որում 2019-ին չէր կարող լավ փաստաթուղթ լինել, համեմատությամբ օրինակ 2016-ի ապրիլյան պատերազմից հետո դրված փաստաթղթի չէր կարող ավելի լավ տարբերակ լիներ 2011-ի, օրինակ նույն Սերժ Սարգսյանը երբ անդադ մեղադրականով ասում է ինչի չընդունեցիր 2019-ի փաստաթուղթը, կներեք 2011-ին իդեալական համարյա այն համեմատած իրավիճակի իդեալական փաստաթուղթ ունեինք, ով մերժեց Ալիևը, որն էր գրավականը հնարավորությունը, որ Ալիևը 2019-ին էլ չէր մերժել, այսինքն վստահ իսկ ինչ գիտենք չի մերժել, իսկ ինչ գիտենք, որտեվ այս մասին հիմա կառավարությունը, իշխանությունը կաշկանդված է խոսել եւ լավ է որ չի խոսում, որովհետեւ Փաշինյանը խոստացավ որ մինչեւ տարեվերջ բոլոր փաստաթղթերը կհրապարակվեն, բայց այնտեղ բնականաբար նաեւ եղել են քննարկման թեմաներ, չէ, որոնց մասին բնական է չեն խոսի
ինչու չեն խոսի, որպեսզի նաև չխաթարեն եղած որոշակի վատ, նեղ եւ այլն շատ խոցելի խաղաղությունը, բայց գոնե արկա որոշակի այդպես անդորը, հա, մենք ունենք գոնե այս պահին սահմանի վրա հնարավորինս իսկապես խաղաղ իրավիճակ։ Այսինքն տեսեք 2000 սա նաև այս դինամիկան մենք չենք տեսնում։ 2021-ին անգամ գուցե 2022-ին իշխանությունը գուցե արդարանալու համար այս մասին խոսեր, վնասելով պետությանը, վնասելով շատ ավելի վնասելով բանակցային ամբողջ գործընթացը, որը հիմա առկա է խաղաղության պայմանագրի շուրջ եւ այլ։ Հիմա բավարար դասեր քաղել են եւ չեն խոսում։ Բայց միևնույնն է դիմաց հանրային այդպես բանը անընդհատ լրագրողների կողմից այսօր անդադ ասում էին Բայրամովի հայտարարությունը մեկնաբանեք նախ վարչապետը չի որ պիտի մեկնաբանի ԱԿ-նախարարի հայտարարությունը երկրորդ այստեղ իսկապես բաների խնդիր կա երկրորդը բավական ճիշտ ասվեց որ Բայրամովը այն ժամանակ ընդհանրապես չի եղել արտգործնախարար ինչը մեկնաբանես եթե մարդը ինքը իր գիտելիքն էլ այո կրթության նախարար էր բանակցային որևէ process-ի մեջ նաև ներգրավելու իրավունք էլ չուներ մի խոսքով ուզում եմ ասել այստեղ մենք ենք անընդհատ սադրում որ ասեք մի բան ասեք այնքան որ մի բան պետությանը վնասելով որովհետև ամեն արտահայտությունը կարող է վնասի այն հիմա գոնեի կարգավորման գոնե ինչ որ process որը առկա է Տիկին Աբրահամ այստեղ արդեն հարց է առաջանում երևի ամենագլոբալ հարցերից մեկը որ ինձ արդեն երևի երկրորդ տասնամյակն է տանջում ամենադեպս ինչ ես հասկացել եմ ընկալել եմ ինչի մասին է խոսքը հիբրիդային պատերազմ ըստ էության չի ավարտվել կամ այսինքն սկսվել է 88 թվականի ընդհանրենք պայմանական եմ ասում ընդ որում դեռևս ԽՍՀՄ կատարմամբ մեր դեմ հիշում եք այդ հայ անջատուղականներ սեպարատիստներ բան տերորիստներ եւ այլն եւ առ այսօր չի դադարել Ես մի բան չեմ կարողանում հասկանալ այս ամբողջ ընթացքում ինչու ենք մենք անընդհատ պատասխանողի դերում մենք ինչի ենք վերցրել կամավոր այդ պայմանական ասած մեծ թենիսի պարապմունքների ժամանակ օգտագործող այդ պատի դերը որտեղ թենիսիստները միայնակ աշխատում են այն դեպքում ընդ որում հրաշալի իմանալով որ կինետիկայի օրենքներով ֆիզիկայի օրենքներով ցանկացած հարված ինքը ավելի ուժեղ է քան հակադարձումը ինչի ենք մենք այդ ճահիճի մեջ մնացել ու դուրս չենք գալիս Շատ լավ օրինակ է իրականում, բայց ես վստահ չեմ, որ մենք պատնենք։ Ես ավելի վատ դեր եմ տեսել այս տարիների ընթացքում, որ մենք հատկապես նաև այդ պատի եւ խփողի միջև ընկել ենք այդ գնդակի դերի մեջ ենք ընկել։ Այսինքն ընդհանրապես կոնֆլիկտը եւ սա արդեն այնքան քննարկվել է որ գուցե անիմաստ է անգամ սրա մասին խոսել հասկանալի է որ կոնֆլիկտի գոյությունը որպես այդպեսին ռուսական հիմնական այդպես շահն էր կոնֆլիկտը որպես այդպեսին Ռուսաստանի հիմնական դաշնակիցներ երկու պետությունների վրա բազմաթիվ ճնշումներ գործադրելու տարբեր մեխանիզմներ գործիքայնացնելու տեսանկյունից սա հասկանալի է ինչու անընդհատ որևէ կերպ այս դերից դուրս չգալու փորձ անգամ նույնիսկ չանել, ռեֆլեքսիա անգամ նույնիսկ չանել, հա, այսինքն մի հատ կանգնել, ստոպ տալ, հասկանալ, իսկ սրանով մենք վնասում ենք զուտ այս պահին գոյություն ունեցող իշխանությանը, թե վնասում ենք պետությանը։ Այս տարանջատումը երբեք նաև չի դրվում, հատկապես վերջին 2020 թվականից ես այս խնդրի մասին խոսում եմ։ Ինքս շատ բաների հետ իշխանության հետ համաձայն չլինելով, ինքս ժամանակին մանդատը դնելով պատերազմից հետո, բայց միևնույն ժամանակ հասկանում եմ, որ ինչ որ պահի դու իշխանության դեմ կռիվ չես տալիս, դու պետության դեմ ես կռիվ տալիս, որտեղ նույն Քոչարյանի հայտարարությունը այսօր որը ամբողջությամբ ուղակի մտնում է եւ բավական այդպես նպաստում է ադրբեջանական թեզի շարունակականությունն ապահովելու եւ թեզը շատ ավելի հիմնավոր դարձնելու տեսանկյունից վաղը եթե Աստված մի արած թե ինքը իշխանության լինի իր դեմ է դա գործելու որտեվ դա պետության
մասին է եւ ոչ թե տվյալ պահին իշխանության, որտեղ պետությունն է սանձազերծում պատերազմը։ Պետությունն է հետագայում այդ պատերազմի վնասները փոխհատուցելու, մենք բոլորս ենք եթե պատերազմը, որը Ալիևը սանձազերծել է եւ ինքը ասում է, որ ինքն է սանձազերծել։ Մենք հիմա ասում ենք դա Ալիևը մեղք չուներ, որովհետեւ ինքը տենց ստիպված էր դրան գնալ, որովհետեւ այս կողմից սադրեցին, հայկական կողմը, ինչպես Ռոբերտ Քոչարյանն է ասում, հայկական կողմը սադրեց, սա ուղղակի ամբողջությամբ հետագայում պետության վրա է մեծ ահռելի տասնամյակների պատասխանատվություն դնում։ Եվ ըստ որում սա հետագայում նաև շարունակություն է ունենալու, որտեղ եթե դու սանձազեր կամ սադրում ես պատերազմ, դու դառնում ես էլի հերթական անգամ օկուպանտ, դու դառնում ես այն ինչ Ալիևը պնդում է նացիստ, ֆաշիստ, արդեն կպնում է իր մյուս նարատիվներին, որ Հայաստանին պետք է դեմիլիտարիզացնել, Հայաստանին չպետք է զինել, Հայաստանը պիտի դենացիֆիկացվի եւ այլ եւ այլ, այսինքն այս բոլոր ուղերձները իրենց հիմնական այդպես խոսույթները մեկ շրջանակի մեջ են մտնում եւ մենք այսօր լծվել ենք այդ թեզերը տարածելու այդպես ինչա մենք փորձում ենք իշխանության դեմ կռիվ տալ։ Սա իշխանության մասին չէ, իրենք։ Մենք Շնորհակալություն զրույցի համար։ Հիշեցնեմ այսօր իմ զրուցակիցներ հանուն հավասար իրավունքների կրթական կենտրոնի ղեկավար Գաներ Աբրահամյանը, ես Լևոն Սարդարանն եմ, կհանդիպենք արդեն վաղը նույն ժամին, նույն վայրում, հաջողություն եւ համբերություն բոլորիս։